Բաղջույն, այսօր պարզելու ենք, թե որքան գումար է ծախսվում մայրաքաղաքի բյուջեից տաքսի ծառայություններից օգտվելու համար։ 2013 թվականին Երևանի քաղաքապետարանն անհրաժեշտություն է զգացել իր և վարչական շրջանների ղեկավարների աշխատակիցների ներքին տեղաշարժն ապահովել տաքսիներով։ Մալաթյա Սեբաստիա վարչական շրջանի աշխատակիցների Երևանում ծառայողական ուղևորությունների համար քաղաքապետարանը 2013 թվականի դեկտեմբերի 6-ին պայմանագիր է կնքել տաքսի պրեստիժ ընկերության հետ, որն ուժի մեջ է եղել մինչև դեկտեմբերի 25-ը։ Պայմանագրի արժեքը կազմել է 300 000 դրամ։ Քաղաքապետարանը նույն ընկերության հետ պայմանագրեր է կնքել նաև իր, Շենգավիթ և Էրեբունի վարչական շրջանների աշխատակիցների Երևանում ծառայողական տեղաշարժի համար։ Շենգավիթի աշխատակիցների համար 1 միլիոնանոց պայմանագիր է կնքվել 4 ամսվա համար, սեպտեմբերից դեկտեմբեր։ Պայմանագրի հրավերում, որպես պարտադիր պայման, նշված էր մեքենայի արտադրության տարեթվի 2012 թվականից ոչ պակաս լինելը։ Քաղաքապետարանի աշխատակիցների ներքին գործուղումները տաքսիով կազմակերպելու համար կնքվել է 800 000 դրամանոց պայմանագիր 4 ամսվա համար, իսկ Էրեբունի վարչական շրջանի աշխատակիցների համար 700 000 դրամանոց 5 ամսվա համար։ Իմիջիայլոց Էրեբունի վարչական շրջանի աշխատակիցների համար պարտադիր պայման է, որպեսզի մեքենան լինի արտասահմանյան արտադրության, տաքացման և սառեցման համակարգով։ Դավթաշեն վարչական շրջանի աշխատակիցների համար 900 000 դրամանոց պայմանագիր է կնքվել Էլեն Տրանս ընկերության հետ 4 ամսվա համար։ Ընդհանուր առմամբ 2013-ի 1-ից 5 ամսվա համար կնքված այս 5 պայմանագրերի ընդհանուր արժեքը կազմել է 3 700 000 դրամ, կամ մոտ 9000 ամերիկյան դոլար։ Հաջորդ շաբաթ կրկին պարզելու ենք, թե ինչպես են ծախսվում քո գրպանի փողերը։